Լուսանկարիչներ, Կարմիր Գորգ, երեկոյան զգեստներ, Մոսկվա կինոթատրոնում պրեմիերա է։ Ելք չկա ֆիլմը բարձրանալու է էկրան ու փորձելու է ելքեր ցույց տալ քրեական պատմություններից դուրս գալու համար։ Ինչպես ֆիլմի ստեղծագործական խումբը նշեց, ֆիլմը ուսուցողական է, չնայած քրեական դրամա ժանրում է։ Ֆիլմի ռեժիսորը Վահե Սարյանն է։ Նա պատմեց, որ ֆիլմի նկարահանումները բավականին երկար են տևել՝ 2 ամիս 8 օր։ Իդեպ համաշխարհային պրակտիկայում սա բավականին համեստ ժամկետ է։ Իսկ ինչպես եղավ ֆիլմում աշխատելու առաջարկը։ Առաջարկը եղավ, որ դառնայի ֆիլմի ռեժիսորը, սցենարը կարդացի, շատ դուրս եկավ ու այդպես։ Կար ֆիլմում հետաքրքիր պահեր, որոնք որ ես կարծում եմ, որ լավ կնկարանային։ Իսկ ո՞րն էր ելքը։ Ֆիլմի ռեժիսորը մի փոքր խճճված, ապա փորձեց ելքը գտնել։ Իրականում ելք չկա, այսպես ասած, ելք չկար։ Ամեն ինչի մեջ ելք էլ կա։ Ուղղակի այդ պահին այլ ելք չկար։ Մի խոսքով ելքը գտնվել է։ Պրեմիերայի դրես կոդի համար հարմար ելք էին գտել դերասանուհիները։ Անջելինա Ջոլիի հայտնի բացվածքով զգեստի նման մի բան էին ընտրել։ Իսկ ֆիլմի տնօրեն, պրոդյուսեր եւ գլխավոր դերակատար Կամո Ունանյանը բացատրեց, թե ինչու են ընտրել ֆիլմի նման ոչ նյու ժանրը։ Այս պատմությունը լրիվ ռեալ կյանքի պատմություն է, այսինքն մեր օրերի մասին է, մեր առօրյայի մասին է, մեր խնդիրների մասին է։ Ոչ մի անհավանական ինչ-որ պահ չկա եւ ֆիլմը նայելուց ես վստահ եմ, որ շատ մարդիկ գիշեր ինչ-որ էպիզոդներ իրենց կյանքից եւ բավականին շատ մարդիկ, ասենք, հուսով են, որ կփոխեն իրենց ապրելածները, որովհետեւ շատ ուսուցողական բաներ կան։ Կինոդահլիճում ստեղծագործական կազմին ներկայացնելուց հետո անցան կինոդիտմանն ու առաջին րոպեներին հայտնի դարձան սիրո պատմության գլխավոր հերոսները՝ Ազդեցիկ Միտղա եւ Ջութակահարուհի։ Ոնց որ թե ինչ-որ բան է հիշեցնում, այնպես չէ՞։